Երբ Հիսուսը մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը ցնցվեց. Այսօր ուզում եմ խոսել կարճ աստվածային այցելության մասին. Իրականում ծաղկազարդը դա ճյուղերի տոն չի, ծաղիկների մասին չի, ավանակի մասին չի, որի վրա Հիսուսը նստած էր. Դա Հիսուսի մասին է, որ այցելում է ոչ թե անգամ Երուսաղեմ, այլ մեր կյանքի այցելում. Եվ Տերը գալիս է, որպեսզի իր հատուկ կամքը և նպատակները իրագործի մեր կյանքի մեջ. Հիսուսի այցելությունից քաղաքի տներն ու պատերը, փողոցները գուցե չփոխվեն, բայց մի բան է փոխվում, իմ ու քո սիրտն է փոխվում. Ինչպես ենք իմանում, որ Հիսուսը այցելել է այդ մարդուն, նրա ամբողջ կյանքի ինչ է լինում փոխվում է, նրա սիրտը փոխվում է. Ինչ է տեղի ունենում, երբ որ Աստված այցելում է մեզ. Thank you.